Բարև, արի միասին սովորենք բանջարեղենների անունները հայերեն. Let's learn the names of vegetables in Armenian. Lolik, lolik, tomato. Varung, varung, cucumber. Kartoffel, kartoffel, potato. Gazar, gazar, carrot. Bazuk, bazuk, beet or beetroot. Karamb, karamb, cabbage. Soch, soch, onion. Sartor, sartor, garlic. Sambuk, sambuk, eggplant. Եգիպտացորեն, եգիպտացորեն, corn. Պղպեղ, պղպեղ, pepper. Բոխկ, բոխկ, radish. Կոճապղպեղ. In Armenian, we also use the word imbir. So, կոճապղպեղ կամ imbir, ginger or ginger root. Sunk, sunk, mushroom. Ծաղկակաղամբ, ծաղկակաղամբ, cauliflower. Lobi, lobi, beans. Broccoli, broccoli, broccoli. Dătum, dătum, pumpkin. Dătmic, dătmic, marrow. Hazar, hazar, lettuce. Now it's your turn. Հիմա քո հերթն է. Լոլիկ, դդմիկ, վարունգ, կարտոֆիլ, գազար, բազուկ, կաղամբ, սոխ, սխտոր, Sambuk,
Եգիպտացորեն, պղպեղ, բոխկ, իմբիր, սունկ, ծաղկակաղամբ, լոբի, բրոկոլի, հազար, դդում. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն եւ բաժանորդագրվել իմ ալիքին։